2018 թվականի մարտի 10-ին տեղի կունենա հանրահավաք։ Եվ այստեղ քննարկենք այս հանրահավաքը, ամեն մի հարց պետք է ունենա մեկ պատասխան։ Զգուշացնեմ հանրահավաքի ելույթ ունեցողներին և կազմակերպիչներին, որ իրենք այդքան էլ բաց տեքստով չեն կարող ելույթ ունենալ, քանի որ ամեն մի բառի համար պետք է պատասխան տան այնտեղ։ Դրա համար ժողովուրդը լավ էլ չի հասկանում, թե ինչի մասին են խոսում։ Բացի դա, ժողովուրդը պատրաստ չէ դրան, և ժողովրդին պետք է պատրաստել, թե ինչ հարցեր են տեղի ունենալու և այդ հարցերի լուծումը քանի ճանապարհ ունի և որ ճանապարհն է ավելի ճիշտ դրանից, և այդ ճանապարհով կարող են հասնել արդարության, թե ոչ։ Դրա համար այստեղ և միշտ նշում ենք, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Դրա համար դիտարկենք այն ամենը, ինչ պետք է տեղի ունենա։ Նախ, հանրահավաքի հռետորներ կարող են լինել Աշոտ Մանուչարյանը։ Աշոտ Մանուչարյանին ընդհանրապես չթողնել, որպեսզի նա ելույթ ունենա։ Նա պետք է խոսի, որ կան աշխարհում տարբեր պրոցեսներ, աշխարհի տիրակալներ և այլն, աշխարհի տիրակալը Անգլիան է, Անգլիայի թագավորությունը, Աշոտ Մանուչարյանը պետք է խոսի այնպես, ինչպես կա Աստված, որին ոչ ոք չի տեսել, նույն նկան այդ ուժերը, որոնց ոչ ոք չի տեսել, նրանք են դանում, մեղմելու այդ ամենը, և կան հայեր, որոնք 12 տարում Հայաստանը կառուցեն։ Եթե Աշոտ Մանուչարյանը չլիներ Լևոն Տեր-Պետրոսյանի կողքին, որը հանդիսանում է Լևոն Տեր-Պետրոսյանի գրպանի շնիկը, ապա Նախիջևանը վաղուց կլիներ հայկական։ Հիշեցեք Աշոտ Մանուչարյանին, պարոն Մանուչարյան, ինչու է իր գնացքները, որը ադրբեջանցիներով լի արդեն մոտեցել էր Նախիջևանից Մեղրի, Մեղրում քո զորքի, Լևոնի ուղարկած զորքի օգնությամբ զոդում է իր երկաթգծի ռելսերից անիվները, որպիսի ադրբեջանցիք չհեռանան։ Եվ Աշոտ Մանուչարյանին դուրս հրավիրել այդտեղից։ Նիկոլ Փաշինյան, Նիկոլ Փաշինյանը նույնպես Լևոն Տեր-Պետրոսյանի պատրաստած հոյակապ կեղծ ընդդիմություն խաղացող է, որ այսօր գտնվում է ցուկ ցվանգի մեջ, միանա միտինգին, թե չէ, եթե միանա միտինգին, ապա դեմ է խոսելու իրեն տերերին, չմիանա միտինգին, ժողովուրդը կհասկանա իր իսկական դեմքը։ Այստեղ նա պետք է ցիրկի կլոնի նման խոսի վերացական խոսքեր, և ձեր ժամանակն է խլելու։ Զարուհի Փոստանջան, Զարուհի Փոստանջան այս կինը կարծես վերջերս միշտ կա քննադատելով Սերժ Նարիմանովյան բանդան, բայց Սերժ Նարիմանովյան բանդան վաղուց կարող էր նրանց վրա գործ արկել և բանտերում փակել, ինչպես փակեց մի շարք մարդկանց։ Սա նույնպես Լևոն Տեր-Պետրոսյանի պատրաստած ծրագիրն է, և Զարուհի Փոստանջանին նույնպես չպետք է թողնել այդ հանրահավաքին։ Միգուցե նաև Ռաֆի Հովանեսյան, Ռաֆի Հովանեսյանը հենց հանդիսանում է Լևոն Տեր-Պետրոսյանի պատրաստած առաջին պիոներներից մեկը, որը փայլուն կերպով նույնպես խաղաց հաղթելով Սերժ Նարիմանովին, բայց նրան չհանձնվեց կառավարությունը, ինչի համար, քանի որ նա նույնպես խաղում էր այն նույն խաղը, որ խաղը խաղում էր Վազգեն Մանուկյանը 96 թվականին, այդ ջհուդը։ Եվ եթե լավ դիտարկեք, ապա Ռաֆի Հովանեսյանի հայրը նույնպես մասոնական խմբի անդամ է, մասոնական խմբերը ոչնչացնում են այն երկրները, որոնք ցանկանում է ոչնչացնել Անգլիան, կամ Սերյան Օհանյան, Վարդան Օհանյան, սրանք նույնպես վաղուց պատրաստված սրիկաներին, սրանց այս ցուցակին ընդհանրապես պետք է թողնվի այդ հանրահավաքին։ Այժմ դիտարկենք ավելի մանրամասը, որպեսզի հասկանաք Լևոն Տեր-Պետրոսյանի արեստանոցը, այդ արեստանոցում ինչ էր կատարվում, և արեստավորն էր Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան, որը հասարակական կազմակերպությունների ղեկավարն է, այսինքն հասարակական կազմակերպությունները սա է վերահսկում, որպեսզի ցնցումներ չլինեն, և պատրաստում է պետության ղեկավարներ,
կեղծ հարուստներ, կեղծ ընդդիմություն, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Շեշտվեց սրանց մասին, այս առաջին շարքի մասին, որոնց պետք է ընդհանրապես չթողնվի հանրահավաքին մասնակցել, ասելով, որ գիտենք, որ նույն բանդայի, նույնը Սերժ Նարիմանովը հանդիսանում են Լևոնյան բանդայի ստրուկները և կամակատարները, նույնը այս բոլորը հանդիսանում են այդ նույնը։ Այստեղ նաև իր զորքով Գերեվա Օսիպյանը։ Իսկ ով է Օսիպյանը? Օսիպյանը Ղարաբաղից բերված Սերժ Նարիմանովի և Ռոբերտ Քոչարյանի նման մի սրիկա է, որը հարգելիս բարերով փորձում է իր մանկլավիկների միջոցով զգալ իրավիճակը և անմիջապես կանխում է ամեն մի ցնցում կամ ստեղծում ցնցում հետագայում ժողովրդին մեղադրելու համար։ Այժմ դիտարկենք 4-րդ նախագահին։ 4-րդ նախագահը Լևոն Տեր-Պետրոսյանի ստեղծած այն անձնավորությունն էր, որ նա ստեղծեց կեղծ այդ կռիվը Վազգեն Սարգսյանը ծեծեց այս անձնավորությանը, որից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը գաղտնագողի նրան փախցրեց Անգլիա։ Եվ հենց Լևոն Տեր-Պետրոսյանը նրա Լևոն Տեր-Պետրոսյանի հրահանգով Արմեն Սարգսյանը ծանոթացավ Անգլիայի թագուհու տղայի հետ, որը իբրև նրա ընկերն է։ Արմեն Սարգսյանը որպես փախստական էր փախել Հայաստանից։ Եվ երկրորդ հարցը, փախստականը, որը այդ երկրի կարգերը չի ընդունում, այդ երկրի կարգերը Ռոբերտից հետո չեն փոխվել մինչ օրս, նույն Սերժ Նարիմանովը Ռոբերտի շարունակողն է, ինչպես է նա կարողանում գալ և դառնալ 4-րդ նախագահ։ Լևոն Տեր-Պետրոսյանը այս սրիկան այստեղ կատարել է մի մեծ վրիպում, եթե դա նա կատարեր 90-ական թվականներին, ապա տեղեկատվությունը այդքան էլ արագ չէր, և նա մոռանում է, որ 2018 թվականին ամեն մի երեխա սեղմելով իր հեռախոսի կոճակը կարող է ամեն ինչ իմանալ, այսինքն այս հանրահավաքի ժամանակ կտրականապես պետք է խոսվի Արմեն Սարգսյանի ով լինելու մասին, որ նա փախստական է եղել Հայաստանից, Անգլիան երբեք իրեն թույլ չի տա որևէ մի փաստաթուղթ կեղծել այսպիսի տականքի համար, և նա Լևոն Տեր-Պետրոսյանի սարքած 4-րդ նախագահն է, առաջինը ինքը, հետո նա սարքեց այդ երկու ջհուդներից Ղարաբաղյան անգրագետություն Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով, և միևնույն ժամանակ պատրաստել էր նաև Արմեն Սարգսյանին, Արմեն Սարգսյանը նույնպես համարվում է Լևոն Տեր-Պետրոսյանի փողի լվացքատուկը։ Դրա համար նա բերեց Հայաստանի վերջին շնչում այս վերջին սրիկային, որին պետք է բացահայտ ասվի, թե նա ով է և ինչպես է նա ծանոթացել Անգլիայի թագուհու տղայի հետ, ում միջոցով, ինչ կապեր է նա ունեցել հայ փախստական այս պոռնիկը Անգլիայում, որ Անգլիայի քաղաքացիություն ստացավ և ծանոթացավ, և նա նույնպես Անգլիայի թագուհու տղային կարողացավ համոզել գալ Հայաստան, որպեսզի այդ վերջին հանքերը հայկական ոսկին վերջին նորից Անգլիան կրի տանի։ Սա ավելի մեծ տականք է, քան Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Նարիմանովը։ Սա ավելի վախկոտ և ավելի տականք և նվիրյալ ծառա է Լևոն Տեր-Պետրոսյանին, և ավելի փնթի և ավելի կատարյալ պետք է քանդի Հայաստանը։ Այստեղ այս միտինգներում նաև Վովա Գասպարովը, ինչպես գիտեք, ազգության փայչ է, Արմեն Սարգսյանը նույնպես հրեական ծագումով սրիկա է, հայ չէր կարող այդպիսի ստոր քայլերից հետո նորից վերադառնալ, այդպիսի քայլեր կատարել։ Եվ այս երեք սրիկաները պետք է ճնշեն ցանկացած միտինգ, ցանկացած հանրահավաք։ Դրա համար ուշադրություն պետք է դարձվի սրան զորքի ներքին խավի հետ, որոնք նույնպես հայեր են և որոնք չնչին գումարներ են ստանում նրանցից, և նրանց զգուշացվի, թե ինչ քայլերով նրանք կարող են հետ կանգնել, իրար միանալ կամ նույնիսկ ձերբակալել սրանց, կառավարությունը վերցնելով
ուժային կառավարությունները իրեն ձեռքը, ավելի ցածր պաշտոնյաները։ Հանրահավաք, հանրահավաք պետք է տեղի ունենար սարսափելի մեծ հանրահավաք 2016 թվականի ապրիլի 102 զոհերի և 800 հեկտարի համար, որը տեղի չունեցավ, և այստեղ նաև մեկ քայլ կդիտարկենք հետագայում, Սամվել Բաբայանի բռնա, երբ որ ձերբակալեցին այդ ժամանակ, Սասնա ծռերի ժամանակ, բոլորս էլ հիշում ենք, շատ քիչ մարդ էր, ինչու, քանի որ նրանք ունեն 30,000 ոստիկան, 11,000 հոգևորական, Մամվել Գրիգորյանի երկրապահերը, Ռուսաստանի 102-րդ բազան, ԱՄՆ-ի դեսպանատունը 1200 ծառայողներով, Արմենիա հյուրանոցի 82 ջհուդները, որոնք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ համագործակցում են և ինչպես քանդեն, դրանց ընդեմ մենք ունենք 7,000 զինվոր և 2,000 միտինգավորներ, այսինքն այս մեծ Հայաստանը քանդող բանդայի դիմաց մենք ունենք ընդամենը 9,000 հոգի, որից 7,000-ը զինվորական հրաման կատարող զինվորներն են և կհավաքվեն ամսի 12,000 հոգի, ոչ ավելի, քանի որ Հայազգը նորից կգնա 15 թվականին 1900 և նորից կսկսել լացել, իսկ այժմ բոլորը զբաղված են իրենց դիվանները քշելու։ Հարցերը, որոնք միայն մենք կարող ենք ասել հանրահավաքներին ձայնագրությամբ, Արմեն Սարգսյանի նախագահությունը չեղյալ համարել, քանի որ նա Լևոն Տեր-Պետրոսյանի պատրաստած ստրուկն է ծակումով հրյա, որը արտագաղթել է և գաղթականի իրավիճակ է ստացել Անգլիայում, որը իրավունք չունի լինելու Հայաստանի Հանրապետության նախագահ և որը մինչ օրս հանդիսանում է Անգլիայի քաղաքացին։ Ինչու է լուր Գուրգեն Չուխաջյանը, Սասնա ծռերի այդ ղեկավարը։ Հարց, ինչու այդ մարդը լուր, ինչու չի ասում, ով էր իրեն դաբրոն տվել, որպեսզի Սասնա ծռերը մտնեն ԱԱՀ-ում։ Եթե այդ մարդը սիրում է Սասնա ծռերին, ինչպես նաև Ժիրայր Սեֆիլյանին, ապա նա պետք է գաղտնի ելույթ ունենար, որ դա Լևոն Տեր-Պետրոսյանի սարքած ծուղակն էր, և այստեղ ամեն ինչ կդրվի արդեն Սասնա ծռերի գործողությունները կդրվի իրեն տեղը։ Բայց այս մարդը լինելով Լևոն Տեր-Պետրոսյանի ստրուկը ազատության մեջ ման է գալիս, իսկ Սասնա ծռերի անդամները վիրավոր տանջամահ են արվում բանտերում։ Մոռացել եք այս ամենը, թե նորից կեղծ խաղեր եք խաղում, թե չի կարելի այս մասին խոսել, այն մասին պետք է խոսել։ Համահայկական դատավարություն Նարիմանովին, Նարիմանովի ամբողջ բանդային պետք է ներկայացի այն ամեն մեղադրանքները, որ կատարել են ազգադավ և պետականա ոչնչացման քայլեր, Սամվել Բաբայանի արդարացում։ Սա առաջին հերթին պետք է բարձրացնել այս հարցը, Հայոց սպարապետը չպետք է նստի բերդերում, եթե նա բարձրացել էր, որ մեզ ամենից մեծ վտանգն է սպառնում, ամենից մեծ վտանգը սպառնում է, երբ բարձրացեց Սամվել Բաբայանը, Նարիմանովը անմիջապես նրան փակեց, որպիսի ժողովուրդը չհասկանա, որ իրեն մեծ վտանգ է սպառնում, և այս երեք սրիկաների միջոցով կատարեց իբր թե նրան կուսակցությունների միություն ստեղծեցին, որպիսի Սամվել Բաբայանին տան փուրը։ Չեղյալ համարել սահմանադրությունը, քանի որ սահմանադրությունը Եվրոմիության սահմանադրություններին ընդհանրապես չի համապատասխանում, եթե համապատասխաներ, ապա վարչապետը պետք է ընտրվեր ազգային ժողովի կողմից, իսկ Հայաստանի նախագահ պետք է ընտրվեր ժողովրդի կողմից, իսկ այստեղ եթե երկուսին էլ ընտրում է ազգային ժողովը, ապա դա Եվրոմիությանը ընդհանրապես և մարդկային հասկացողությանը և ընդհանրապես լոգիկային դեմ սահմանադրությունը, որը իրավունք չունի լինելու։ Վերացնել կամ կրճատել եկեղեցականներին, ինչ է սա նշանակում։ Հայը իրավունք չունի կեղծ աստվածների հավատալ և խաչը
որը իրեն ինձ ներկայացնում է սուրը հողի մեջ խրված, այսինքն դու ոչխար ես, քեզ կմորթենք, իսկ քո սուրը ընդհանրապես աշխատելու իրավունք չունի, դու ոչխար ես, կամ հրաժարվել քրիստոնեությունից, կամ կրճատել այդ միասեռամոլներին և բոլորին ուղարկել բանակ։ Իսկ եթե պետք է, մենք կարող ենք ապացուցել նաև, որ քրիստոնեությունը դա կեղծ կրոն է, կրոն է, որը գիտության հետ կապ չունի և ընդհանրապես տեղեզերքում չկան աստվածներ։ Ուսանողներ, այս ուսանողները, եթե նորմալ մարդիկ լինեին, ապա միայն տարեկետման ժամանակ ելույթ չէին ունենա, չէին բարձրացնի իրենց ձայնը։ Հիմա իրենց իմ հարցը, եթե տարեկետում ձեզ չեն տալիս, ինչ է դուք գիտնական եք կամ ինչ պետք է կատարեք Հայաստանում, եթե Հայաստանում չկա գիտություն, չկա գործարան, որ բնագավառում, իրավագիտության, պատմության, թե բժշկության, այլևս ոչ մի Հայաստանում բուհ չկա, եթե ասենք պոլիտեխնիկը կամ կար ինչ-որ գիտական, քիմիա, ֆիզիկա և այլն մի մեծ հայտնագործություն, դա ուրիշ բան, տարեկետում ձեզ ընդհանրապես պետք չէ, դուք էլ պետք է գնաք նորմալ ծառայեք և հետ գաք, և ուսանողությունը պետք է լինի երիտասարդության և ժողովրդի շարժիչ ուժերից մեկը, դուք պապամամաների փողերով սովորում եք, բայց հետագայում ձեր սովորածը ոչ մեկ էլ պետք չէ, ձեր ծնողները միայն ամուսնության տալու համար ձեզ և իբր դուք բարձր եք մյուս խավերից, իբր սովորում եք դուք, ստանում գնահատականներ, և այսօր ամոթ է, որ հայը չունի իրական ուսանողություն, որը պետք է կանգնի ժողովրդի հետ և իր ապագայի համար, ոչ թե ժողովրդի, այլ հայ ուսանողը իր ապագայի համար։ Հիմնական մասամբ պետք է լինեն ոչ միայն այս 104 ընդհանրապես բոլոր զովասների հարազատ բարեկամները, հասկանալով հանդերձ, որ նույն վտանգը սպառնում է նաև իրենց երեխաներին, բարեկամի երեխաներին և այս դավադրություններ, իսկ դավադրությամբ սպանված հայ հերոսի պատասխանատվությունը ընկնում է Սերժ Նարիմանովյան ամբողջ Լևոնյան այդ բանդայի վրա, դրա համար ոտքի պետք է կանգնեք առաջին հերթին դուք, նրանց ծնողներ, բարեկամներ, քույրեր, եղբայրներ և ամբողջ հայ ազգը ձեր կողքին, եթե դուք միայն սկում եք ձեր հարազատի մահը, որը կեղծ սպանություն էր, նրանք հերոսաբար են մահացել, բայց Նարիմանովը վաճառում էր այդ հողերը, ապա դուք այրյունը պետք է այրյունով լվանակ, դրա համար պետք է այս հանրահավաքին նաև դուրս գան այս մարդիկ, մոտավորապես 70,000 մարդ, եթե բոլոր մահացածների և վիրավորների բարեկամ ընկերներին գումարենք, ապա ամբողջ Հայաստանը պետք է ոտքի կանգնի, ոչ թե այս հանրահավաքը պետք է լինի 2000 հոգեանոց հանրահավաք։ Եվ հետագայում, եթե պետք է այստեղ ներկայացնեք Սերժ Նարիմանովի տապալումը, ապա Սերժ Նարիմանովի կամ Կարեն Կարապետյան կամ ՀԿԿ-ի տապալումը, դա ձեզ ոչինչ չի տա, քանի որ հիմնական գործարանը, արեստանոցը, որտեղ պատրաստվում են Սերժ Նարիմանովյան կամ այս Լեդին կամ Կարեն Կարապետյանը, դա Լևոն Տեր-Պետրոսյանի արեստանոցն է, արեստանոցը պետք է քանդել հիմնահատակ, որպիսի այլևս նման տզրուկներ, նման ոչ հայ և ստրուկ հայ սրիկաներ չմասնակցեն սրա արեստագործական հետագայում գործողություններին, Հայաստանը քանդել հիմնահատակ։ Կարող եք նաև մեզ դիմել, մենք կարող ենք ելույթ պատրաստել, որը կարող եք ձայնագրված ձևով ներկայացնել այդ միտինգի ժամանակ, և ձեր պահանջը հիմնականում պետք է լինի վերացնել Լևոն Տեր-Պետրոսյանի արեստանոցը և արեստանոցում բուծված բոլոր սրիկաները հայի անձնագրով ծպտյալ թուրքաջհուդները, այսքանը։